հավանությունը ստալիս ու վերահսկելի չի, ինքը կոտրի դիմացինի միջև վերջ։ Ուտենց մարդիկ իրավունք ունեն կին ունենալ, իրավունք ունեն երեխաներ ունենալ։ Ես պատկերացնում եմ ինչ բռնություններ են իրանք կատարում իրանց ընտանիքում։ Այսինքն այդ խնդիրը դա խնդիր նույն առասել։ Արևմտյան իմ կարծիքով 10% ընտանիքներ կան, որտեղ անասունների ընտանիքներ են։ Եվ խոսքը գնում է, մենք կարանք այդ անասունների ընտանիքը ոնց բուժել, որտեղ դրանք համարյա հիմնական մարդիկ են, այն չկամեցող մարդիկ կան, մեջները հոգեբան, դա երևի մարդկային հոգեբանական միջավայրն է։ Իսկական հիմնարկում են, մենք բնակվում ենք այն ձևով։ Չէ, շատ փոքր մարդուն, երբ որ իշխանություն ես տալիս, ինքը ինչ ասես կանի։ Իսկ հիմա բյուրոկրատիկում տվել ես 128 իշխանություն, դու պատկերացրե՞ք ինքը ինչ է կանի։ Մեր բնակվում ոչ թե նաև որ այդպիսի մարդիկ չկան, կա։ Մեր խնդիրը նա չի, որ այդ մարդկանց ասենք, որ մենք այդ մարդկանց ձեռք տալով ավանդական ընտանիքներ հակայում։ Գտնել այն նուրբ միջոցը, որը սրանց կորը վերացնի, բայց այդ մնացած ընտանիքները կփայի մեր ավանդական արժեքների մեջ։ Դա է մեր խնդիրը։ Ու մենք դրանով էլ պետք է զբաղվենք։ Իսկ այնտեղ գեղերը ինչ են ասում կամ մասունները ինչ են ասում, բացարձակը պետք է դառնա։ Մենք ունենք խնդիրը, խնդրի դիմաց։ Ես հանրային խորհրդի անդամներին ձայն չեմ տալիս, ձեզ ձայն տվել եի արդեն։ Ներողություն եմ ձեզ։ Մենք խոսում ենք Երևանների մասին։ Եկեք չէ, մի օր։ Մենք այսօր խոսեցինք, ինչքան որ խոսեցինք։ Մենք վաղը երկու օրվա մեջ մի քանի հոգով կպատրաստենք մի հատ փաստաթուղթ։ Այդ փաստաթուղթը կտնակերվի երկու շաբթի օրը կզանգեն, երկու շաբթի կամ երեք շաբթի կհավաքվեն, փաստաթուղթը կտրվի։ Եթե համաձայն եք, այսօր դրանով վերջանում ենք։